Բարև սիրելի հետևորդներ։ Տեսեք ինչ լավ եղանակ է, արևոտ։ Մեկ ալ հերթական զբոսանքիս ուզել մի հետաքրքիր պատմություն է պատմեմ, ուրգյոն եմ հիշել այդ պատմությունը։ Քան ենք մանուկյամ, այնքան էլ զրուցան ձնատ։ Ուրեմն դա ես էլ երևի ուսանող տանուչում լալի։ Հա, տեսեք ինչ ղաշենգ է ստեղ, սա ապագա արտոնա։ Նայեմ մեր հարևանը կամբայնավը հենց էլ են իրան ցորենը, իրան սեփական արտը։ Այս էլ մեռնա։ Այս էլ մեր պախճան։ Ուրեմն հա, ես տանուչում, մամաս խմոր անում էր, գնացել էր տաշտը ախրը հզրցրած, ալ լերը մաղած, վերացան է։ Մամաս երևի ռաշիտ չրալ, ջուրը խրեկել էր բուժին։ Մենք ջուրն էլ կծի ցրածալ, իլասն էլ կծի ցրածալ։ Ուժե նայք խմոր է մաչին, ջուրը պրծալա կտրունչի խարփրթան է։ Մենք քորս ցեն հատվալ, ասում չում վեր քորս, որտեղ ես իրանա համաձայնեցրալ չում, դի կարելի է պատմած այդ պատմությունը դա չէ։ Քորս կանչալա ասма, բու մի վաստելավ քին աղբյուրի եկ, որովհետև աղբյուրի մեր տան այդքան հռեչելի։ Ես չուզիլավ, որովհետև ինքը սիրում չի տանա դուսկյա, ինքը դե օժի յորն է քինի կյա, էսեն չուզիլավ ստիպված քեցալա, ստիպված։ Ստիպված քեցալա։ Մենք որոշ վախտանը ետը մամա սպասում է, օժը տեր տակ, կյամաթա մամ ցարիկ բուլաղն դղչի, մեր թաղին աղբյուրը, ցարիկ աստանլու կողքենա, ցարիկ բուլաղն քլի ասում։ Ասա աղբյուրն դղ, մամա ասում, ասա աղբյուրն դղչի, մուգ դղանամուն որ ջուրիկ բյուրում։ Ոնց ա աղբյուրն դղչի, մամա սկզնված ձերքերը խմոր թաթախ, երակենում, քյունում, իհարկե կոժը լցած բյուրում, դե մորս ասած հանգամանքն էլ էն ա վեր, մի տարի, թե երկու տարի առաջ այդ պենը, այդ աղբյուրին տղը մին 20 մետր հռցրալ լինի, այդ Մուսալյան կոլոստանը տակնան տարավ, վեր վաշե տի մարդ չկալի, վեր գիդա վեր շվե այդ աղբյուրին տղը փոխացա, դե քուրս քանի վեր ջուր քյունով քուր չելալ տախտը գիդա չիլը։ Վերջը մամաս քյումա ջուրը բյուրում, դե պատկերացումը կլի ինչ խոսք է քյավ, ինչ արտահայտություն։ Էն ուրան մասին էլ իմ քուր, էն ուրան տնող, ապագա տնող են մասին էլ։ Վերջը քյունումը հատե տի ջուրը մամաս բյուրում։ Խմոր անում, հետ էլ հատե պատմությունը մեր տան, որ իմ մասի մուկ շատ ասեիս ընկրել ու ծիծղուտեիս։ Հատե տի պատմությունը մոզյալ պատմի, վեր կարելի է քեցած աղբյուրը տերտակ եկած։ Սա է մեր պրուդը։ Հալա սառրացա, տեսնում եք։ Սառրացա։ Տեսնում եք, ղաշենք կալոշն է սկեցավում եկալ։ Ուժը վախում է, ասիմ ղաշենք, որովհետև ինձ դիտողությունը նրան վեր Ղարաբաղա նման տեղերը տեսնողը ասել չի տաս, տղեկ ղաշենք է, հա, չնայած վեր դա իհարկե գիտում վեր է տասողը դի չի մտածում, որովհետև ստի մի պատմություն էլ մուք վեր չորս քվեր կծնվանք, լոխս ախրը սիպտակ ղաշենք խոխիքանք, սիպտակ, սիպտակ։ Ախպերսը հինգերորդ խոխան վեր ծնվալա սևուկ։ Միջե մենք ախպերս սևուկ ալի։ Մենք դե իմ արել ախպորս միջոք ձևելի սիրա։ Այնքան մեր տերալա մոտ չնփշպուչերը սիրա լեսեն։ Մեր Երևան արշալուստետան, մեր բոլորի սիրելի արշալուստետան ասալ, աղջի, այդ սվ գիտում չում ինչ էլի, ստի մին կեշ բառենը հդը, թե ինչա վեր, այդքան պշպուչերումս իմ արասալա արշալուս դեմի իմ շկերավս եշի։ Մենք իմ շկերավս ես ինչ տեսնում լողաշենգյա։ Ամեն հիշն էլ ես կյանքում համեմատական ալի, Ղարաբաղը եշած են ամեն ուրիշ տեղ էլ կա ավելի ղաշենք, ստեղ ես եշած ավելի ղաշենք տեղ էլ կա, դրա հետ չի կարելի ասած, ես ինչ տեղ լավ պեն չկա, էնա կա։ Մուք էլ չենք, մեր խոխորցում ասում չենք, թա վեր մի կա, ոյ դեր կանենար, եկամ քեթդ կարճներ, քեզ ավելի շատ կսիրեի։ Հունց կան դե սիրում, ասլի, որովհետև սիրել է այդ դու հունցը քեզ շատ սիրում, դի էլ քեզ շրջապատող ամեն ինչն է սիրում լի։ Այնպես որ ինձ այդ ամեն ինչն էլ, ամեն ինչում ես ղաշենք եմ տեսնում, ես դե անձնավորությունում։ Զելում էդ նույնը ցանկանում էր, ամեն ինչու մղաշ ենք այդպես նակ։ Էն աստեղ էլ կա ժողովուրդ, մեր ինգյուներ են եկած, տարբեր տեղեր են եկած, վերստեղ են ապրում։ Իրանք էլ են սիրում են ասին, «Ա, դե ստա տղա, էս ինչ»։ Ես սիրում չեմ եղել տիպեներին ասում, որովհետև դու տռում ինքդ քեզ չհարգեիս, վեր ասում ես, «Էս տղա, դե վեր էս տղ չի, հորս տղ ապրում»։ Էդ հնարավոր չէ, մին տղ դու ապրիս ու դու սիրես, սիրես վեճ էդ տղը լի։ Դե շտեղ սիրում ես քինի մենք էլ ընդեղ ապրե, поэтому իմ բնավորությունը ստի է։ Ես ինչ վեր իմ ասա, ես էդ ող սիրում եմ, ինչ վիճակում էլ ուզում ա ինը։ Բոլորը լավ որ եմ ցանկանում, սիրելի հետևորդներ։